Վիսկը Բարսը, Վիսկը կտոնսը, դե ես գտնում, մենք այսօր կնկարենք վիդեո։ Վիդեոն էլի սկսում է, սենց ասած, ոչ ամենալավ նոտայից։ Էլի ես չգիտեմ ինչ ասեմ։ Մենք ամենաուժեղ հարձակողությունում Լեգանեսի եւ Բորուսիա Դորտմունդի դեմ այս վերջին երկու խաղում խփել են իրանք 0 գոլ։ Երկու գոլ են խփել, երկուսն է ավտոգոլ։ Լավ, կհասկանանք ով էր մեղավոր, ով էր անմեղ ու ինչ է մեզ սպասվում հետո, գնացինք։ Պեդրի։ Հիմա դուք լսեցիք այն մարդու անունը, որ խաղը փչացրեց։ Քանի որ նա դուրս չէ եկել ամենասկզբից, խաղը ամենասկզբից վատ գնաց։ Առանց Պեդրի ոչ մեկ ոչ մի բան չէր կարող անել։ Նույնիսկ ինդիվիդուալկով ոչ Ռաֆինյան, ոչ Յամալը ոչ մի բան չկարողացան անեն։ Ոնց հասկանում ենք, հոկտեմբերից հետո, նոյեմբեր, դեկտեմբեր, քանի որ Յամալը տրավմաներ է ստացել, Աստված չանի էլի ստանա։ Այն ժամանակ թիմը կախված էր Յամալից, իսկ հիմա թիմը կախված է Պեդրից։ Ես ուղղակի չգիտեմ, չեն կարա մենք ինչ որ մեկից կախված չլինենք։ Ես ուղղակի չեմ հասկանում ոնց կարելի է